Վայ, քրիգը։ Գրիգ ջան, հետդ մի հատ խոսելու բան ունեմ։ Չէ, չեմ հավատում ես, որ արդեն հարմարվել եմ ձեր ստեղ լինելուն։ Դե, Գրիգ ջան, մենք ոնց որ որպես էս սուրբ օջախի սաներ արդեն լիիրավ իրավունքներ ունենք, չէ՞, ստեղ լինելու։ Գրիգ ջան, մի հատ նիլովկի բան է եղել։ Երեկ Ծաղիկի ծնողը գիշերը Սոնան երեխեքը խփեց բան սերը, Գրիգ ջան։ Ինչ ես խոսում, կռլե։ Գրիգ ջան, էս տռելը կիսատ-կիսատ ա խոսում։ Էս գյալը երեկ եկել ա Սոնայի ստուդիայի ծնողներից մեկին սերը խոստովանել։ Լավ չես դու, արա ոնց Հələ ճիշտ է, հələ ճիշտ է, կռլեին։ Պտի կռլեն Մոնային սեր խոստովանել, մութ ա եղել, չի տեսել տեխնիկական պատճառներով ծնողներից մեկին ա սեր խոստովանել էս գյալը։ Գրիգ ջան, ես հասկանում եմ, հիմա անհարմար պահ ա, բայց ուզեցի ես քեզ ասեմ, որ ինձնից լսես, որ էդ տղեն չի էլի կռլեն։ Չէ, դուք ապուշ եք։ Չէ, տենց իրար մի նայեք, ես լուրջ ձեզ հարց եմ տալիս, կարաք պատասխանեք, ապուշ եք։ Էնքան եք ստեղ կանգնած լռված մնացել, մի օր քաղաքապետարանը գալու է ձեզ որպես ապօրինի շինություն տրակտորներով բանով քանդի տանի։ Էլ չտենամ ձեզ, ստե ֆռացեք, գնացեք հենց հիմա։ Ձեր հետ եմ ֆռացեք, գնացեք։ Ձեր հետ եմ ֆռացեք, գնացեք։ Արի ասենք օքի, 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 օքի։ Վիժելի է։